Մարտական հենակետեր սնունդ մատակարարող երկու հայ զինծառայողների առևանգման փաստով Հայաստանը դիմել է Ստրասբուրգի դատարան միջանկյալ միջոց կիրառելու պահանջով։ Տեղեկացանք միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ գրասենյակից։ Բաքուն պետք է եվրոպական դատարան ներկայացնի տեղեկություններ զինծառայողների պահման պայմանների, առողջական վիճակի վերաբերյալ։ Միեդի անհապաղ միջոցները կօգնեն, որպեսզի Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն ավելի բարենպաստ պայմաններում իր գործունեությունն իրականացնի Ադրբեջանում։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները հայ զինծառայողներին դեռևս չեն այցելել։ Հետևում ենք զարգացումներին, պատրաստ ենք գործել ըստ իրավիճակի, ասաց գրասենյակի ներկայացուցիչ Զարա Ամատունին։ Զինծառայողներ Հարություն Հովակիմյանն ու Կարեն Հազարյանը Սյունիքի Շիկահող գյուղի միջդիրքային հատվածից էին անհետացել։ Ուրբաթ երեկոյան կամազով սնունդ ջուր էին տարել հենակետեր ու վերադառնում էին։ Հետո արդեն մեքենան գտնվել է առանց զինծառայողների ընդվորում շարժիչը գործարկված վիճակում։ Քննչական կոմիտեի տվյալով ադրբեջանական զինված խումբն է հատել Հայաստանի սահմանն ու առևանգել զինծառայողներին։ Կարեն Հազարյանը ժամկետային զինծառայող է Դիլիջանից, Հարություն Հովակիմյանը 34-ամյա պայմանագրային Կապանից։ Նրա մայրն ասում է, որ թին այդ նույն դիրքեր կանոնավոր սնունդ էր տանում։ Դե ինքը միշտ էլ է ճանապարհով գնում գալիս է, ինքը տեղյակ է ճանապարհին, ոչ մի սանտիմետր ճանապարհից չի շեղվել։ Պաշտոնական Բաքուն խոսում է դիվերսիոն ներթափանցման փորձի մասին, իբրև թե հայ զինծառայողների խումբը ահաբեկչության ծրագրով հատել է հայ-ադրբեջանական սահմանը, կրակ բացել Ռազդարա գյուղի տարածքում սահմանը հսկող զինծառայողների ուղղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունն այս ամենը սուտ ու ապատեղեկատվություն էր որակել։ Երկու զինծառայողները դիվերսիոն նպատակ չէին կարող ունենալ, նրանցից մեկի զենքը մեքենայում է եղել։ Դեպքը Շիկահողից մի քանի կիլոմետրի վրա է տեղի ունեցել։ Շիկահողցի Սամվել Աղաբեկյանն ասում է, այդ հատվածում ավելի բարձր տեղակայված հայկական դիրքեր կան, ենթադրում է ադրբեջանցիները հաջողացրել են դարանակալել Խիտ անտառում։ Խիտ անտառը, այնտեղ Խիտ անտառը։ Ճանապարհն էլ անտառի միջով գնում է, հնարավոր է, որ հենց հանկարծակի մի թափից դուրս են եկել, կամ ասենք ինչ որ մեքենան բուքշավատ արել, բան, իրենք ճոկել են, որ ինչ որ տենց մի բան կա եկել են, էլի հա։ Ադրբեջանական կողմի հայտարարած կրակոցների ձայնը այս կողմերում ոչ ոք չի լսել։ Չէ, ոչ մի կրակոց բան չի եղել։ Բաքուն երկու հայ զինծառայողների դեմ ահաբեկչության ու ապօրինի մաքսանենգության հոդվածներով քրեական գործ է հարուցել, կալանավորել նրանց։ Միջազգային իրավունքի մասնագետ Սիրանուշ Սահակյանը ոչ մի կասկած չունի, Ադրբեջանը հայկական տարածքից երկու զինծառայողներին առևանգել է ադրբեջանցի երկու հանցագործների հետ փոխանակելու համար։ Ապրիլի սկզբին Նախիջևանից Սյունիք էին ներթափանցել երկու ադրբեջանցիներ, նրանցից մեկն էլ մեղադրվում է Զանգեզուրի կոմբինատի պահնորդին սպանելու համար։ Այստեղ կան ապացույցներ, որ նրանք ներխուժել են, ավելին բռնության կոչեր են իրականացրել և նրանց գործողությունները զուգակցվել են հանցագործության կատարմամբ և այս զինծառայողների պաշտպանվածությունը մեծացնելու նպատակով կատարվել է հատուկ օպերացիա և ադրբեջանական դիվերսանտները ներթափանցել են Հայաստանի տարածք, որտեղից առևանգել են հայ զինծառայողներին։ Սիրանուշ Սահակյանը կարծում է, որ երկու զինծառայողներին առևանգելուց հետո Ադրբեջանն առայժմ խուսափելու է վերադարձնել Բաքվի բանտերում տարբեր վճիրներով պահվող հայ ռազմագերիներին։ Սա կարգության առարկա կդարձնի առևանգված հայ զինծառայողների վերադարձը երկու ադրբեջանցի հանցագործի դիմաց։ 33 հայ գերիների հարցն ըստ միջազգային իրավունքի մասնագետի դարձյալ քննարկման թեմա կդառնա, երբ բանակցություններում Հայաստանի վրա ճնշում գործադրելու կարիք լինի։